Վերջին օրերի ադրբեջանական ագրեսիվ հրետորաբանությունն անընդունելի է այսօր Փարիզում Բելգիայի վարչապետ Ալեքսանդր Դեկրուի հետ հանդիպման ժամանակ հայտարարել է Հայաստանի կառավարության ղեկավար Նիկոլ Փաշինյանը։ Հանդիպման ընթացքում Հայաստանի վարչապետը նաև ընդգծել է կառավարության հավատարմությունը խաղաղության օրակարգին, այս մասին հաղորդում է Հայաստանի կառավարության մամուլի ծառայությունը։ Հայաստանը պետք է ձեռնպահ մնա հակասական հայտարարություններից, սադրիչ քայլերից և գործնական քայլերով ապացուցի իր հարգանքը միջազգային իրավունքի նորմերի հանդեպ, այսօր հայտարարել է Ադրբեջանի արտգործնախարարության խոսնակ Այհան Հաջիզադեն, մեկնաբանելով Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության 3 տարածած հայտարարությունը։ Ցավալի է, որ Երևանը ստահոտ քարոշչական հայտարարություններ է տարածում, պնդելով, թե Ադրբեջանը ցանկանում է COP29 համաժողովն օգտագործել որպես ծխածած գույթ Հայաստանի դեմ հարձակման համար, նշել է Հաջիզադեն։ Հեզբոլայի գործադիր մարմնի ղեկավար և անցած շաբաթ զոհված Հասան Նասրալլայի ամենահավանական փոխարինով Հաշեմ Սաֆիադինի հետ Երևանից չի հաջողվում կապ հաստատել, հաղորդում է Ռոյտերս գործակալությունը Լիբանանի ուժային կառույցներին մոտ կանգնած միանգամից 3 աղբյուր ներվկայակոչելով։ Դրանց փոխանցմամբ Սաֆիադինի հետ կապը խզվել է Բեյրութի հարավային արվարձաններին 3 լուսադեմին հասցված հարվածներից հետո։ Շարունակվող իսրայելական հարվածների պատճառով փրկարարներն առայժմ չեն կարողանում այդ շրջանում աշխատանքներ իրականացնել, նշում են Ռոյտերսի աղբյուրները։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը խստորեն դատապարտում է Լիբանանում ընթացող պատերազմի ընթացքում բնակելի թաղամասերին հասցվող հարվածներն, այս մասին Նյու Յորքում կայացած ասուլիսի ժամանակ հայտարարել է կազմակերպության ղեկավարի մամուլի քարտուղար Ստեֆան Դյուժարիկը։ Գլխավոր քարտուղարը լրջորեն մտահոգված է խաղաղ բնակիչների շրջանում զոհերի թվի աճով, Բեյրութի բնակելի թաղամասերը կրկին ենթարկվել են իսրայելի գիշերային հարվածներին, ինչի հետևանքով նաև փրկարար ծառայությունների աշխատակիցներ են տուժել։ Այն գինը, որ ստիպված են վճարել խաղաղ բնակիչներն այս կոնֆլիկտի ընթացքում, բացարձակապես անընդունելի է, հայտարարել է Դյուժարիկը, հակամարտող կողմերին կոչանելով անել հնարավորը մեջբերում խաղաղ բնակչությանն ու քաղաքացիական ենթակառուցվածքներին վնաս չհասցնելու համար։ Միացյալ Նահանգների 45-րդ նախագահ նոյեմբերի 5-ի ընտրություններում հանրապետական կուսակցության թեկնածու Դոնալդ Թրամփը կարծում է, որ Իսրայելը կարող է հարվածել Իրանի միջուկային օբյեկտներին, նման քայլը տրամաբանական համարելով։ Այս մասին Թրամփը հայտարարել է Հյուսիսային Կարոլինայում կայացած նախընտրական հանրահավաքի ժամանակ, քննադատելով նաև Միացյալ Նահանգների գործող նախագահ Ջոզեֆ Բայդենին, որն իսրայելական կողմին կոչեր արել հրաժարվել Իրանի միջուկային հաստատությունները հրթիռակոծելու մտքից։ Կարծում եմ, որ Բայդենը ճիշտ չէ, միթե միջուկային օբյեկտները հենց այն թիրախները չեն, որ պետք է խոցվեն, միջուկային զենքն ամենամեծ սպառնալիքն է։ Երբ Բայդենին հարցնում էին այս մասին, նա պետք է պատասխաներ սկզբում հարվածել միջուկային օբյեկտներին և նոր միայն մտածել այլ թիրախների մասին, նշել է Թրամփը։ Միացյալ Նահանգների նախագահ Ջոզեֆ Բայդենը մտավախություն ունի, որ նախագահության հանրապետական թեկնածու Դոնալդ Թրամփը կարող է չընդունել իր հնարավոր պարտությունը նոյեմբերի 5-ին կայանալիք ընտրություններում։ Այս մասին Բայդենը հայտարարել է անցած գիշեր Սպիտակ տանը կայացած ասուլիսի ժամանակ։ Ես վստահ եմ, որ ընտրություններն ազատ ու արդար կլինեն, բայց ես չգիտեմ, արդյոք դրանք խաղաղ ընթացք կունենան։ Այն ամենն, ինչ ասում է Թրամփը, և այն, որ նա չճանաչեց վերջին ընտրությունների արդյունքները, այս ամենը շատ վտանգավոր է։ Ես նաև նկատեցի, որ հանրապետականների փոխնախագահի թեկնածուն չասաց, թե ճանաչելու է առաջիկա ընտրությունների արդյունքները, նշում էր Բայդենը, պնդելով, թե հանրապետականների հետընտրական գործողությունները կանխատեսելը շատ դժվար է։